Հոգևոր անելիքի մեջ շատ կարևոր է, որպեսզի մենք հիշենք, որ երբ որ լքում ենք այն մանկության քաղցր հիշողությունները, քաղցր օրերը, երբ որ հասունանում ենք, երբ որ մեծանում ենք, այդ ժամանակ է, որ սկսում ենք անուշադրության հետևանքով թողնել մեր ծնողներից ունեցած դաստիարակության հորդորները, թողնել, հեռանալ, ցանկություն է առաջանում պոկվել իրականությունից, գնալ ինքնուրույն կյանք վարել։ Եւ այդ ինքնուրույնության մեջ շատ կարեւոր է չշեղվել, չշեղվել, մնալ մարդ, որովհետեւ մարդ կոչումը շատ բարձր կոչում է։ Բայց այդուհանդերձ միշտ մտածում ունենալ, որ վերադառնամ, ինձ սպասում են, վերադառնամ, ինձ սիրով են սպասում։ Եւ այս օրերը այդ օրերն են։ Եթե ունեք որևէ մեկի հետ գժտվածության, եթե որևէ մեկի հետ ունենք նեղվածության օրեր, գնանք վերականգնենք այդ բոլոր հարաբերությունները, գնանք անաղարտ մեր հարաբերությունները վերականգնենք։ Հոգևոր անելիքի մեջ շատ կարևոր է, որ մենք դիմացինին չնեղացնենք։ Չնեղացնենք մեր արարքներով, չնեղացնենք մեր պահվածքով։ Եվ խնդրանքս է, որ կարողանանք մեր մեջ ուժ գտնել, վերադառնալ եւ շտկել բոլոր այն հարաբերությունները, որ թանկ են ու կարևոր մեզ համար։ Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի բոլորիս։